The yeas are 405 and the nays are 11, with 3 answering present. The resolution is adopted. This resolution has passed at a time in which there are still survivors of the genocide. 2019 ԱՄՆ ներկայացուցիչների պալատը եւ սենատն այսպես ընդունեցին հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևերը։ Հաշվի առնելով սա, Արևմտյան Ամերիկայի Հայդատի գրասենյակի գործադիր տնօրեն Արմեն Սահակյանն ասում է, հիմա մեծ ակնկալիք ունեն, որ նախագահ Ջո Բայդենը նույնպես պաշտոնապես կճանաչի հայոց ցեղասպանությունը։ Նախագահ Բայդենի կողմից ճանաչման պարագայում սա մեր պայքարի վերջը չէ, այլ նոր ուրեմն աշխատանքների սկիզբ, այսինքն ճանաչումով արդեն նոր դռներ են բացվում մեր առջև, որտեղ նույն ԱՄՆ պետքարտուղարության, դիվանագիտական առաքելությունների կողմից արդեն առանց որևէ կաշկանդվածության կարող է եւ պետք է օգտագործվի հայոց ցեղասպանության տերմինը, եւ սրանով արդեն պիտի աշխատանքներ դառնենք այլ ուրեմն հատյաններում, այլ պետությունների հետ, որպիսի կրկին մեր վերջնական նպատակն է իհարկե այնքան ճնշում գործադրել միջազգային Թուրքիայի կառավարության վրա, որ վերջիվերջո առերեսվի իր դառը անցյալի պատմության էջերի հետ, ճանաչի հայոց ցեղասպանության իրողությունը։ Գլենդելում հայ իրավաբանների միության կառավարիչների խորհրդի ատենապետ Կարո Ղազարյանն էլ կարծում է, որ Ամերիկայի կողմից ցեղասպանության ճանաչումը կարող են նաև նոր էջ բացել իրավական դաշտում, ինչը Թուրքիային հաշվետու կդարձնի։ Երբ որ Սպիտակ դունն ալ ընդունի, այնտեղ գարձեմ, թե թուրերը պիտի փացվին այն բոլոր կադերում արչեր, որոնք կարելի մի դիելա հադարան ներկայացնել հադուցման կամ որևէ մեկ դարբեր վճիրի, քանի որ ցեղասպանության հարցը այլևս կասկածանքի կամ սագարգության առարկած չի դառնա։ Վերջին տարիներին Ամերիկայում թուրքական լոբիստական եւ համայնքային գործունեությանը զուգահեռ հայ համայնքը փորձում է հասնել ցեղասպանության ճանաչմանը։ Հիմա էլ առցանց ստորագրահավաք են սկսել նախագահ Բայդենին կոչ անելով ապրիլի 24-ի ուղերձում ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Այդ իմաստով որոշ աշխատանք կա դարբեր կոնգրեսական ներուժամփով, սենատի մեջ մոտ 38 սենատորներ նամակ գցին նախագահին, բանջելով, որ ինքը իր ապրիլի 24-ի այդ տրադիցիոն դարձած այդ իր հղումի մեջ անպայման ցեղասպանություն հղացքը օգտագործի։ Նաև բնականաբար մեր այս տարվան բոլոր միջոցառումները, համայնքային միջոցառումները, նաև այդ ֆոնի վրա պիտի կազմակերպվի։ Այսինքն նախագահեն ակնկալելով, որ այդ հացքը օգտագործի եւ օրինական կետի նստած է մեր հաջորդական ասենք աշխատանքը։ Նախորդ տարիներին Ջո Բայդենը սատարել էր հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևերի ընդունմանը։ Մինչև նախագահ ընտրվելը նա հայերի կոտորածը ցեղասպանություն էր կոչել։ ԱՄՆ բազմաթիվ քաղաքական գործիչներ եւ հայկական տարբեր կառույցների ներկայացուցիչներ պնդում են, հիմա եկել է ժամանակը, որ Բայդենը կրկնի նույնը արդեն նախագահի կարգավիճակով։